Ներկայացեք։ Ես Աբգար Խաչատրյանն եմ, գեղանկարիչ, նկարիչների ընտանիքից եմ, հայրս նկարիչ է, եղբայրս նկարիչ է։ Այսօր ինչ վիճակում է գտնվում ձեր այդ հաճախում են գնումներ կան։ Վերնիսաժը տեսնում եք դատարկությունն է, բացառությամբ նկարիչներն են ու մեր ժողովրդը զբոսանք են դուրս գալիս, երբեմն այնտենց դատարկ վիճակա, նկարիչների մոտ սոսկալի ֆինանսական վիճակա, նկար չի վաճառվում ու ամենասոսկալին է նա, որ մենք չգիտենք, թե սա ինչքան դեռ կշարունակվի։ Իսկ դուք դիմել եք սոցիալական ինչ-որ օգնություններ չի եղել։ Եվ ոչ միայն նկարիչների կամ արվեստագետների խնդիրն է սա, կան արհեստագործ վարպետներ, որոնք իրենք էլ ասենք ինչ-որ արհեստների մեջ են, էլի այդպես, քանի որ հարկային դաշտում չեն եւ այլն, այսօր ոչ մի աջակցություն։ Ֆինանսական ոչ մի աջակցություն չեք ստացել, ինչու՞։ Ինչն է խնդիրը։ Չեմ բացատրել, ինչու՞ չեն տալիս։ Դե ես որքան հասկանում եմ, մշակույթը այսօր մի քիչ բացի թողի վիճակում անտեսված է, ի տարբերություն եվրոպական երկրների, որոնք առաջի հերթին տեսնում են մշակույթը ինչ վիճակում է, կարևորում են մշակույթը, փորձում են աջակցել մշակույթին, այսօր Հայաստանում մենք դա չենք տեսնում, դա ավելի հետին պլան է, չգիտես բացի թողի, այսինքն այդպես։ Ինչդեռ կարելի էր ինչ-որ գոնե փոքրիկ ինչ-որ մի ձևով աջակցություն, ես չեմ ասում։ Այդքան խոստումներ եղա, այդքան ֆինանսականը կոնկրետ չեմ ասում, բայց ինչ-որ մի ձևով աջակցություն կարելի էր, էլի գոնե նկարիչների համար կամ գոնե արվեստագետների համար։ Այսինքն դուք ամբողջ օրը կարող եք կանգնեք, մի նկար անգամ չի վաճառվում։ Ամբողջ ամիս, գիտեք ինչ ինչումն է խնդիրը, նկարիչները, գեղանկարիչները եւ վերնիսաժի ժողովուրդը այսօր ամբողջ ձմերը իրենք ապրում են այն գումարներով, որոնք մի քիչ խնայում են, ասենք ամռան ժամանակահատվածում, որպեսզի գարունը նորից բացվի, մարդիկ գան նորից վերնիսաժ, նորից այդ տուրիստը լինի, նորից ինչ-որ մի բան, հա, կարողանան գոյատևել։ Ու պատկերացնում եք, գարունը բացվում է ու այս կորոնավիրուսի հետ, առանց դա արդեն իրանք ֆինանսազուրկ վիճակում են, որտեղ ամբողջ ձմերը իրանք այդ ծախսերը քաշել են, հիմա ասենց զրոյական վիճակ է, ոչ հույս կա, ոչ բան, այդպես վիճակ։ Շնորհակալություն։